Ողջունում եմ հայ ժողովրդին եւ քեզ Սուրեն։ Շնորհակալություն բա։ Բայց ինչի՞ դուք ծևերով։ Ինչ ծևեր։ Լավ տրամադրությամբ կիրակնորյա առավոտը փորձում եմ սկսել Սուրեն։ Էլի հոտած եկել ես այդ տղա։ Ծանր գիշեր է, ծանր։ Ծանր գիշեր է։ Այո, ես երկար ճանապարհ անցա մինչև Հայաստան հասա, մինչև Երևան հասա։ Երկար ճանապարհ ունեի։ Այո։ Ո՞ր են գնում Դավիթ։ Այ, առաջարկում եմ Արամ Մանուկյանից սկսենք պատգամավոր։ Բայց մենք անցյալ շաբաթ փորձեցինք բացահայտել։ Դե անցյալ շաբաթ Վանաձորում ընտրություններ էին, այս շաբաթ էլ ինչ-որ միտեղ ընտրություններ կան։ Չէ, կարծեմ չկան ընտրություններ։ Գնանք տեսնենք։ Գնացինք։ Իսկ ո՞ր վարչական շրջանում է բնակվում Արամ Մանուկյանը։ Արաբկիր։ Արաբ։ Ճիշտ է, մենք ունենք, բայց շատ համեստ բուրեր կա, հա, հարմար չի։ Բացահայտենք, որ պատգամավոր այդքան համեստ պայմաններ ունի։ Մյուս պատգամավորները կներվեն։ Գնանք տեղում ամեն ինչ կպարզեն։ Բարև ձեզ, հայկական երկրորդ հեռուստալիքն է, չեն սպասում հարցումը։ Արամ Մանուկյանը տանն է։ Չէ, հիմա էլ Վրաստանն է։ Եվ դրամությունը տանը չի դիտում։ Դրանցած շապատ Վանաձոր հիմա էլ Վրաստանի ընտրություն է։ Ինչո՞վ է դու Վրաստան։ Ինձ թվում է ընտրությունների նորից։ Վրաստանում է հիմա ուզում պատգամավոր դառնա։ Չէ, չէ, ուղղակի։ Ուղղակի։ Ճավախքում երևի շատ բան է տեղում։ Չէ, Վրաստանի ընտրություններ չէ երեք։ Վրաստան։ Պարզ։ Ձեզ լավ ուշ։ Մերսի։ Էս ուրեմն բախտ բաժան։ Մենք է պիտի գնայինք Վրաստան։ Դες ինչու։ Այսօր երեկոյան Ռուստավելի թատրոնում հետաքրքիր ներկայացում կա։ Կնկարահանենք ինչ որ մեկին։ Երեկոյան ներկայացում կդառնա դիտենք եւ վերադառնանք Երևան։ Ո՞մա ինչ ես առաջարկում։ Քշեմ Վրաստան։ Ուշա, ուշա։ Ուշա։ Այո։ Դե քշեմ երրորդ մաս։ Մաս ինչի՞ է։ Չեխովի փողոց։ Օ, այնտեղ Միս Հայաստանն էր ապրում, Մարինա Վարդանյանը, հիշում ես։ Ժամանակին։ Հիմա նա Մոսկվայում է բնակվում։ Իսկ հիմա Անաց Իսականյանն է այնտեղ բնակվում։ Եվս Գեղեցկուհի։ Վերասանուհի Գեղեցկուհի։ Դիմահարդարման մասնագետներ չէ՞ նա։ Այո։ Գնանք տեսնենք ինչպեսի բնականային պայմաններում է ապրում Անածին։ Բարձր է, հայկական երկրորդ հեռուստալիքն է, չէին սպասում հարցում Անածին տանն է։ Չէ, տանը չի ինչը։ Ստացվեց Դավիթ։ Դավիթ, այսօր մեր նկարումը մենք կատարում ենք հոկտեմբերի 9-ին, չէ՞։ Այսօր հոկտեմբերի 9-ն է, չէ՞։ Դու դեռ երջանիկ ես եւ ժամը ինչ ես հետեւում։ Այսօր հոկտեմբերի 9-ն է։ Այո, այսօր հոկտեմբերի 9-ն է։ Այսօր Էմա Պետրոսյանի ծննդյան օրն է, տես։ Օ՜։ Բայց չեն կարող։ Շնորհավորում ենք Էմա Պետրոսյանին։ Բայց չեն կարող Էմային նկարահանել, որովհետեւ բազում պատճառներ կա։ Ես հաճախ եմ լինում Հայաստանը շատ համեստ տանն է չեն ապրում եւ Էման չի ցանկանում բնականային պայմանները բացահայտել։ Դա ինձ թվում է կարևոր չի, առողջություն ենք մաղթում։ Այո։ Առողջություն եւ ստեղծագործական։ Իսկ ովքեր ցանկանում են Էմա Պետրոսյանին տեսնել, կարող են գալ Սև դառը շոկոլադ ներկայացման։ Երբ կլինի, կարող եք ինձ Facebook-յան էջում հետևել։ Գրաբիմ։ Ո՞ր են գնում։ Այ, որ վարչական շրջան եք տեղափոխվում։ Նոր վարչական շրջան եմ առաջարկում տեղափոխվենք։ Եվ ո՞ն նկարենք այնտեղ։ Փորձենք ասեմ։ Սամվել Սևադա, ինչ ճանաչում ես։ Այո, հուսա նկարիչ է։ Նկարիչ, նկարիչ։ Գնացինք։ Դավիթ, մի հարց տամ էլի։ Ախրես, գովազդային պաստառներին չեն այսքան անճաշակ։ Նայ, ծկվող առաստաղներ ինչ-որ, Նապոլեոնի նկարով, բանով էս։ Բայց ինչ է սա ցարսը։ Զիգոյները։ Ես քաղաքի գլխավոր դիզայները։ Ֆրանսիական ինչ-որ առաստաղներ, դրա համար Նապոլեոնը ընդ Գագա Ամատունին է պետք այդ հարցով դիմել։
թե ինչի են գովազդները անճաշակ։ Այո, նա չէ գլխավոր դիզայները քաղաքի։ Քաղաքի ոչ թե գովազդները։ Դե դա նաև։ Ա Գագա Ամատունին հետևյալ հարցով գայել է դիմել։ Նաչնիկը ո՞նց է հայերեն։ Նաչնիկ։ Ա, այն շատ տղեր նաչնիկներ են հայտնվել մեր քաղաքում։ Լուսամփոփ։ Դե լուսամփոփը հասկանալ չի։ Գագա Ամատունին հիմա այնց հասկանում են նաչնիկներ, որոնք գովազդով են այսպես պատված։ Պատված եւ տակ ինչ որ նստելու տեղա։ Գագա ջան, ախր անճաշակ է, շատ վատն է։ Գական կարծում եմ լսեց եւ հաշվի կառնի։ Ուղևորվենք Նորքի զանգված եւ նկարանենք Սամվել Սևադայ։ Կնկարենք, չէ՞։ Բարո ձեզ։ Բարո ձեզ։ Հայկական երկրորդ հեռուստալիքն է, չեն սպասում հարցում, ինչպես եք։ Շատ ուրախ եմ, շշմել եմ։ Ինչու շշմել եմ։ Լավ։ Ինչ է տեղի ունեցել, որ շշմել եմ։ Լավ եղանակ է։ Աշուն է, այո։ Աշուն է, համեցեք։ Նկարիչների համար է լավ եղանակ։ Բոլորի համար։ Դուք այս շենքում բնակարան ունեք։ Ունեի։ Հիմա չունեք։ Չունեմ ծաղակ, ստեղ եմ ապրում։ Նկար վաճառելու փոխարեն բնակարան եք վաճառում։ Չեմ վաճառել, չէ, նվիրել եմ։ Նվիրել եք։ Կարելի ասել։ Ուշացանք պաստորը, Դավիթն է բնականի կարիք ուներ։ Հա՞։ Եկեք։ Գալիս եք։ Մի պատմիչենք եւ կշարունակենք, լավ։ Երկինք։ Շնորհակալություն Սուրճի համար եւ ոչ միայն Սուրճի համար, այլ բավականաչափ շփվեցինք եւ շատ բաներ իմացանք։ Բարձրահարկ շենքի առաջի հարկը, հա ձերն է։ Ինչ է եղել մինչև ձեր այստեղ տեղափոխվելը։ Սա լոմբարդ է եղել, այդ։ Ինչ անշանագուն լոմբարդ։ Լոմբարդ գիտենք ինչ է աշխարհը։ Լոմբարդ է եղել, կոչվում է լոմբարդի շենք։ Ես որ եկա, սա չկար, ես վերևում տուն էի գնել։ 7-րդ հարկում։ Առաջինը հենց այնտեղ զանգեցինք, բայց բացող չեղավ։ Այդ տարիներ առաջ տունը ես գնել եմ, հետո գնացել եմ բան քաղաքապետ թաղապետարան, որ ձևակերպեմ տունը, եւ այդ ձևակերպելուց հետո դուրս եկա եւ թաղապետը դեմս դուրս եկավ պատահաբար դրան արդեն թաղապետարանի մասիվի։ Բարևեցինք, մենք իրար ճանաչում էինք ուղղակի, շատ հարգանքով բան։ Ասաց Մկրտիչ Մինասյան, ազգային ժողովում է հիմա։ Ասաց ինչ ես եկել, ասի դե տուն եմ առել, եկել եմ ձևակերպել եմ բան, ասաց դե արի գնանք նշենք։ Գնացինք իր կաբինետը, կոնյակ բան հանեց, նշեցինք։ Հետո խոսակցության ժամանակ ասեց, «Բա դու արվեստանություն ես»։ Չէ, որտեղից։ Արվեստանոցից ունեցել եմ ժամանակին, հանձնել եմ սովետի ժամանակ, գնացել եմ Ամերիկա։ Ասեց։ Լավ։ Հիմա կարելի է բռնել ցիգահետարքիրը ժամանակ Սևանից։ 1000 դրամ բավականին քան։ Բռնում են, հա։ Եվ Բավա դու զառնենք, թե։ Ուզում եք։ Չէ։ Next time. Next time. Ասաց, իսկ արվեստանոց ունես? Ասաց, չէ, արվեստանոց չունեմ։ Մեկ էլ կանչեց աշխատողներին, շատ առանց ինձ բան։ Ասաց, պարոն Սևադային ճանաչում եք? Ասաց, հա, նոր մեզ մոտ էր, ձևակերպում էր բան։ Բայց մեր արվեստանոցի տեղ գտեք իր համար։ Այդ աշխատող մարդը ասաց, այդ շենքը, որտեղ որ ինքը տունը առել, դրա առաջի հարկը լոմբարդի տեղը ազատ է։ Ասես դա ուրեմն հատկացնում ենք իրան եւ մեքենան այն ժամանակ տվեցին լոմբարդի հետ, թե լոմբարդում մնացած դրված մեքենա էր, թե գնել եք։ Կարելի ասել, չէ։ Այդ ժամանակ 10 տարի առաջ գնել եմ այս մեքենան եւ միջև հիմա սա 24 տարվա մեքենա է։ Գնանք ներս, հա։ Համեցեք, համեցեք իհարկե։ Ուհ։ Եվ քանի քառակուսի հատկացրեցին։ 190 քառակուսի մետր։ Շնորհավորում ենք, բավականին լուրջ տարածք է։ Շնորհավորելու համար արդեն բավականին ժամանակ է անցել, բայց դե մենք առաջի անգամ ենք այստեղ։ Մի փոքր ձեր մասին կպատմեք, եթե կարելի է, որովհետև շատ հետաքրքիր կենսագրություն եք ունեցել պաստորեն, խորհրդային ժամանակաշրջանում տեղափոխվել եք Միացյալ Նահանգներ, ինչպես հիմա դուք ասեք, եւ ապա արդեն նոր Հայաստանի ժամանակ, հա, երկրորդ հանրապետության ժամանակ, երրորդ հանրապետության ժամանակ կներեք վերադարձել եք Հայաստան։ Արդեն անգամ տարիքով մեծ եմ, որ կարելի ասել երկրորդ։ Սովետական միության ժամանակ Ամերիկա գնալը հեշտ բան չէր։ Հա։ Չէ, դժվար է շատ, բայց այդպես հերեսս պնդացրեցի, գնացի, որովհետև ուզում էի աշխարհ տեսնել,
Չնայած մինչև այդ եվրոպական երկրներ արդեն շատ էի գնացել։ Այդ ճամփորդելու նպատակով էի գնում նա։ Դե մենք գնում ենք աշխարհ տեսնելու նպատակով, հատուկ այդպես ճամփորդել չասենք, որովհետև ինչ ունենք, չունենք, հանձնեցինք, գնացինք ընտանիքով եւ շատ բարձ էր սկզբում Ամերիկայում։ Գնալուց հետո հասկացա, որ միգուցե սխալ եմ թույլ տվել, բան ծանր տարա շատ։ Բայց ո՞նց է դժվար Ամերիկայում, ասում են աշխարհի փողը, հենց փողը երկիրը Ամերիկան է, փողը այնտեղ է։ Ես փող այնտեղ է, բայց մենք այս փողի համար չէի գնացել։ Ես գնացել էի աշխարհ տեսնել, երեխեքիս տարա, որ աշխարհ տեսնեն, մի բան սովորեն։ Շատ բարձր է, դանդսումային շրջանն էր, սովետական միությունը դեռ կար, տունը ինչ որ ունենք, չունենք, լրիվ հանձնեցինք պետությանը։ Եվ գնացինք Միացյալ Նահանգներ, այսինքն $600 ունենք ընդամենը, երբ որ մենք գնացինք, ճանապարհին էլ ծախսելով գնացինք, որտեղ երեխեքս այդ աերոպորտերում բանում ինչ որ բաներ էին տեսնում, պլպլան փայլ ունեն ժամանակ, ու ես չէի խնայում, այդպես հասանք Ամերիկա եւ տեղավորվեցինք Փարք Աստծո, շատ արագ կողմնորոշվեցինք, թե ինչ պետք է անենք, որ նկար վաճառելով պատկերացրեք, որ երրորդ օրը նկար վաճառվեց իմ գնալուս, իմ գործերիցս մեկը վաճառվեց, ու ես շատ զարմացա, ուրախացա դրանով, $350 այն ժամանակ, ոնց որ հիմա մի $3000-անոց նկար վաճառես, եւ գնացի Iron Brothers ներկեր առա ու ոգևորված շարունակեցի աշխատել։ Դա ով է նվագում։ Աշակերտներս, հյուրերս, իմ ընկերներս գալիս են երաժիշտ շատ։ Նվագում եմ, այստեղ տարբեր գործիքներ ունեմ ես։ Քանի տարի բնակվեցիք Միացյալ Նահանգներում, LA-ում, չէ՞, կարծեմ։ Լոս Անջելեսում, փաստորեն 89 թվականից գնացինք, եւ ես 17 տարի անձամբ ես, բայց ընտանիքս դեռ այնտեղ է։ Հիմա դեռ այնտեղ է։ Այո։ Միտք չունեն վերադառնալ։ Շատ մտքեր ունեն։ Ինչ է գրված այստեղ, հետաքրքիր է, հա, ձեր խոսքերը։ Ես Միացյալ Նահանգներում եմ եւ դպրոց բացեցի ես։ Այդ դպրոցը որոշեցի, որ պետք է ինք իրան ստացվեց, ոնց որ դևիզ, ճանաչել արվեստը, սովորելու աշխատել, լինել ազնիվ ու մաքուր, ինչպես հոգին Քրիստոսի, պայքարել ու հաղթել հայրենիքի լույսը մեր սրտերում։ Հիմա սա նաև ես իմ դպրոցին։ Կարգախոսն է։ Կարգախոսն է, այո։ Պատմեք, հա, եթե կարելի է, ինչ ունեք այստեղ։ Ես սա միջանցքն է, որտեղ ես ընդունում եմ իմ հյուրերին, իմ աշակերտներին, ծնողներին, այստեղ հիմնականում իմ աշխատանքներն են, նաև աշակերտներից գործերից էլ կա։ Այո։ Եվ մասնակիորեն թեթև հին ու հին թերթեր բաներ այդպես կպցրել եմ ծանոթանալու որոշ մրցանակներ։ Այստեղ նստում են ծնողները, սպասում են իրենց երեխաները, որովհետև այստեղ, ինչպես գիտեք, արդեն ասացի, ինչ որ հոդվածներից հա այդտեղ հատվածներ են, հա, հատվածներ։ Սրանք բավական հին բաներ են։ Աս օրինակ ասենք այստեղ Los Angeles Times-ից մի հատ հոդված կա, որ Los Angeles-ի իմ նկարչական դպրոցի մասին, հետո Մոսկվայի -3 թվականին ես մեծ անհատական ցուցահանդես արեցի նկարիչների կենտրոնական տանը, այդ հոդվածներն են։ Եվ այլ։ Պարոն Սևադա, դուք միայն արվեստով եք զբաղվում Միացյալ Նահանգներում։ Բացառապես արվեստով, այսինքն ես այն երջանիկներից էի, որը միայն արվեստով կարողացավ ապրել, ստեղծել։ Միացյալ Նահանգներում վստահ եմ բարդ է եւ դժվար։ Շատ բարդ է իսկապես, բայց այդպես իմ բախտս բերեց, ոչ թե որ ես չգիտեմ, այդպես շատ մի շնորհքով էի բան, բայց ուղղակի բախտս բերեց։ Այնտեղ այնքանով բախտս բերեց, որ նախ սկզբից, որ նկար վաճառվեց ու ես ոգևորվեցի, դրանից հետո ցանկացիք նկարել։ Մոտ 400-ից ավել նկար է վաճառվել ինձանից, բայց այնպես ստացվեց, որ իմ դպրոցը բացեցի այնտեղ նկարչական, եւ դա ինձ օգնեց ոգի կոննել շատ արագ։ Շատ լավ։ Իսկ հայրն էին միայն ձեզ մոտ գալիս սովորելու, թե սկզբում հայերը, հետո դրանից հետո արդեն նաեւ կորեացիներ, չինացիներ, մեքսիկներ, բնականաբար անգլերեն։ Իսկ լեզուն անգլերեն գիտեիք մինչև գնալ, թե այնտեղ սովորեցիք։ Ոչ մի բառ չգիտեի, մենակ ամբրելա բառը գիտեի։ Անգլերենով։ Մենակ դա գիտեի, բայց այնտեղ մի քիչ սովորեցի։ Բայց դա անձև չի գալիս, ամբրելայի կարիք չկա։ Սիրում բառը, այսպես ես կատակով եմ ասում իհարկե, բայց յոլա տանում եմ, ինչպես ասած, աշակերտներից։ Դե այսօրվա Լոս Անջելեսում անգլերենի կարիք ընդհանրապես չկա, որովհետև շատ-շատ են հայերը եւ ամենուր է։ Եվ լավ է դա։ Շատ լավ է։ Ինչ կա այս կողմում։ Այստեղ իմ աշխատանքներից մեկն է, որը կոչվում է Սպիտակ գիշեր։ Իմ շատ սիրելի աշխատանքներից է, որը երբեք չեմ վաճառում եւ ոչ էլ նվիրում եմ։
Այդպիսի բաներ կա, աշխատանքներ կա, որ նկարիչները երբեք չեն վաճառի։ Կարծում եմ, որ ամեն նկարիչ ունի իր։ Միլոպես, եթե 2-3 միլիոն, դրա մի մասին չէ խոսքը։ Արդեն այդ ժամանակ կարելի է մտածել։ Ահա, հաստեն ամեն ինչ վաճառվում է։ Սոնա պրոդաժը։ Այո, այստեղ ինչ կա։ Սրանք էլ դարձյալ իմ գործերն են, եւ լուսանկարչական աշխատանքներ, եւ գեղանկարչական աշխատանքներ, Դոն Կիխոտի։ Մի փոքր կբացեք այդ միքսը, հա, նկարիչ, լուսանկարիչ։ Դե յուրաքանչյուր նորմալ լուսանկարչի մեջ նստած է գեղանկարիչը անպայման իմ կարծիքով։ Այլապես պարտադիր չէ որ նա գեղանկարներ անի, բայց եթե իր մեջ կա այդ բանը, գույնի զգացողություն, գծի զգացողություն, լույսի զգացողություն, հեռանկար բան, տարբեր բաներ, նա կարող է նաև ուրեմն գեղանկարչությամբ զբաղվել կամ նաև լուսանկարչությամբ, այնպես որ դրանք անբաժան բաներ են։ Առաջ ընդհանրապես ընդունված էր, որ լուսանկարիչները դա արհեստավորներ էին։ Այո։ Բայց հիմա սովետական միությունը այդպես էր ընդունված։ Ասում են, որ արվեստ չկա այնտեղ, բայց ես համաձայն չեմ, լուսանկարի մեջ է շատ արվեստ։ Շատ մեծ արվեստ կա, լուսանկարչությունը գեղանկարչության անբաժան մասերից մեկն է։ Դոն Կիխոտի նկարը ինքնանկար է, հա։ Այո։ Դոն Կիխոտը ճիշտ է, ճիշտ նկատեցիք, ես եմ, եւ ես Միացյալ Նահանգներում մի բանաստեղծություն էի գրել։ Բանաստեղծություն էլ եք գրում։ Բաց նամակ առ հայրենիք, այդպեսի առ Հայաստան, այդպեսի մի բանաստեղծություն կա, որտեղ ես ասում եմ, որ ես թափառում եմ այս երկնաքեր անտարբերության աչքի առաջ որպես Դոն Կիխոտ, որ եւ չգիտեմ ում պատվի համար եմ կռվում այս երկնաքեր անտարբերության դիմաց։ Գնանք առաջ, հա։ Շատ բաներ կա, կարծում եմ, ձեր արվեստանոցում բացահայտելու։ Տուն արվեստանոց, հա, այսպես կարելի ասեմ։ Այո, այստեղ էլ բնակվում եմ, որովհետև ես ուրիշ տուն չունեմ, սա իմ տունն է եւ աստորին ես 24 ժամ։ Միացյալ Նահանգներում չունեք տուն։ Ինչպես չէ, ունենք։ Տարվա որ հատվածում եք լինում այնտեղ։ Ես դեկտեմբերին եմ միշտ գնում։ Ահա։ Եվ նոր տարին դիմավորում եմ հարազատներիս հետ, որոնց թիվը գնալով աճում է։ Թորնիկներ, հա։ Դե ոչ միայն թորնիկներ, եւ ես որ ես գնացի ընտանիքով, նաեւ իմ քույրերս ու եղբայրներս էլ ցանկություն հայտնեցին գալ ծնողներ։ Ձեր հետերից եկա։ Բոլորն եկան եւ հիմա իսկ ով վերադարձավ։ Առայժմ մենակ ես եմ վերադարձել։ Ինչը կամոստի։ Իրանք էլ ինչ-որ ինձ մեղադրում են, ասում են դու մեզ վերցրիր այդտեղ, դու թողեցիր նորից գնացիր Հայաստան։ Իսկ ինչը կամ ով ստիպեց ձեզ վերադառնալ Հայաստան։ Ոչ մեկը չստիպեց, դարավոր կարոտը առ Հայաստան։ Կարող եք 3 ամիսը մեկ գալ գնալ։ Գալիս գնում եմ, բայց այնպես ստացվեց, ես նույնիսկ ոչ միայն գալիս, այլև անհատական ցուցանդեսներ բացեցի այդ ընթացքում, 92 թվին, 93 թվին աշակերտների ցուցանդեսը բերեցի։ Սա է, հա, չէ՞, սա Մոսկվայում, Մոսկվայի ցուցանդեսն է։ Մոսկվայից հետո եկա Երևան Քոչարի թանգարանում, բացեցի իմ անհատական ցուցանդեսը, աշակերտների ցուցանդեսը բացվեց Մանկական պատկերասրահում, Միացյալ Նահանգների աշակերտներ։ Եվ այդպես անընդհատ ես կապի մեջ էի Հայաստանի հետ։ Ու եկել 96 թվականին հանկարծ ինձ զանգեցին Միացյալ Նահանգների Լոս Անջելեսի հյուպատոսարանից, ասին, որ ձեր անունով ֆաքս կա։ Բացեցի ֆաքսը, կարդացի, տեսա, որ ես հրավիրված եմ աշխատելու որպես Երևանի գլխավոր նկարիչ եւ Լևոն Տեր-Պետրոսյանը ձեզ հրավիրեց։ Ավելի ճիշտ քաղաքապետ Վանո Սիրադեղյանը։ Ո՞վ ինչ է տարքի։ Այո, իմ նախկին, ոչ թե նախկին, իմ ընկերը բոլոր ժամանակ։ Ես հատուկ սիմպաթիա ունեմ նրա նկատմամբ, եթե կապ ունեք նրա հետ, բարևեք եւ ողջունեք։ Ասեք, որ ես իրեն շատ սիրում եմ, եւ որպես բանաստեղծ, եւ որպես մարդ, որպես գրող։ Այո։ Մեծ սիրով կհավարտա, եթե տեղն իմանաս։ Ես կարծում եմ, որ կգա ժամանակ եւ հուսով եմ բոլորս եք իմանանք, որ ողջ առողջ եւ լավ է։ Так։ Այս նկարի մասին, հա, եթե ես տեսնում եմ, որ մեծամասն պերսոնաժները կանայք են ձեր նկարներում։ Թե սխալվում են։ Չէ, չեք սխալվում։ Այսինքն կարելի ենթադրել, որ կինն է ոքի շնչում, հա։ Ձերպես ես սիրում եմ մարդկանց նկարել, դիմանկարներ եմ շատ արել ժամանակին։ Այո, ինչու՞ չէ, լիրիկական այսպեսի գործեր շատ ունեմ։ Սրանք իմ բանաստեղծությունների հիման վրա արված գործեր են։ Այսինքն միշտ սիրում եմ, որ եւ գեղանկարչությունը եւ բանաստեղծությունը իրար լրացնում են։ Եվ ես վերջերի տարիներին նաև լուսանկարչությունը, մեկ-մեկին անբաժան են էլի ինձ մոտ։ Այսինքն, եթե մեկից օգնում եմ, ասում եմ մյուս ժանրի։ Երկար չկանգնենք, հա, այստեղ գնանք դեպի այս կողմ երևի։ Համեցեք, գնանք դեպի։ Տեսնենք ինչ ունենք այստեղ։ Այս միջանցքում ես մի բան եի ուզում։ Խնդրեմ։
Ցույց տալ շատ կարևոր։ Ինչպես տեսնում եք, քանի որ ես այդ նկարչական այդպես իմ արվեստանոցում շատ աշակերտներ ունեմ, բացի այն ընդհանուր ցուցահանդեսներից, որ մենք անում ենք ամեն տարի մի անգամ իմ աշակերտների։ Եվ մուտք ազատ է։ Անհատական ցուցահանդեսներ աշակերտների եւ անում ենք իրանց դպրոցներում, որտեղ որ իրանք սովորում են։ Եվ դա արվում այն նպատակով, որպեսզի երեխան ավելի ինքնավստահ դառնա, ավելի պատասխանատվություն ձեռք բերի եւ հեղինակություն ձեռք բերի դպրոցում, ճանաչում, յոման եւ այլն։ Եվ դա ինչպես տեսնում եք, այդտեղ բազմաթիվ ցուցահանդեսների պլակատներ կան անհատական ցուցահանդեսների երեխաների։ Ինչպես նկատել, որ երեխան կարող է մեծ նկարիչ դառնալ։ Մեծ նկարիչը դժվար է այդպես միանգամից, որովհետև մեծ նկարիչ դառնալու համար պետք է երեխան շատ աշխատի նաև։ Իսկ այսինքն ձեռք բերելու շատ բաներ կան։ Տաղանդավոր չեն ծնվում։ Տաղանդավոր ծնվում են, իհարկե, տաղանդավոր ծնվում են, ուղղակի աշխատասիրությունը պետք է գումարվի եւ ծնողների դառնան հանճարեղ։ Եվ ծնողների, այո, եւ ծնողների ուշադրությունը։ Պարզ է։ Ահա իմ արվեստանոցը, որտեղ ուրեմն ես աշխատում եմ իմ աշակերտների հետ։ Սա նրանց գործերն են։ Իրենց գործերն են, այո։ Ավելի շատ տղաներ են գալիս, թե աղջիկներ։ Աղջիկներ։ Ինչու՞։ Ցավոք սրտի այդպես է, մեր տղաները սա շատ ցավոք թեմա է, որի մասին ես միշտ տղաները գնում են մարտարվեստի եւ այլն։ Տղաները գնում են մարտարվեստի, տղաները շուտ սկսում են ծխել, տղաները անլուրջ են վերաբերվում իրենց արվեստին։ Ոչ միայն արվեստին։ Ինչու՞, պատճառը ո՞րն է, որովհետեւ այսօրվա մեր Հայաստանի հերոսը դա այն կերպարն է, որը որ արվեստի հետ ոչ մի կապ չունի, դա է պատճառը։ Նաև թիկնազորով մարդիկ են հերոսները։ Թիկնազորով։ Նաև իհարկե զինվորականների մասին հիմա այդպես շատ լավ այդպես ռեկլամ է արվում, որը հաճելի է, բայց լավ կլինի, որ մեր հասարակագիտական սխալ ասեցի։ Հասարակությունը լավ կլինի, որ չէ, ասենք արվեստով էլ զբաղվեն։ Հիմա բոլոր դեպքերում մեր երիտասարդության տարիներին տղաներն են շատ ավելի զբաղված արվեստով, եւ կարծեմ հիմա ընդհանրապես համաշխարհային պրակտիկան եւ համաշխարհային պատմությունը ցույց է տալիս, որ հատկապես նկարիչները ավելի շատ հանճարեղ տղամարդիկ են։ Ինչու՞ միայն նկարիչները, բոլոր ժանրերում տղամարդիկ են։ Ռեժիսորներ, բացառություններ կան, ասենք գիտության մեջ մի Մարիա Սկլադովսկայա Կյուրի, որը կրկնակի Նոբելյան մրցանակի դափնեկիր է, որը եւ Վալենտինա Տերեշկո, եւ Վալենտինա Տերեշկո, մնացածները ուրեմն տղամարդիկ են, իհարկե։ Բոլոր ժանրերում կապ չունի։ Այո։ Եվ հեղափոխություններն էլ միայն տղամարդիկ արե, բայց Օրլեանի կույսը օգնել են նրանց։ Սրանք էլի աշակերտներից գործերն են։ Ինչ է այս գործերի հետագա կյանքը, ինչպիսին է լինելու, ինչպես է դասավորվում։ Պարտադիր ցուցադրում են երեխաների գործերը եւ դա իրենց լրացուցիչ իհարկե, ինչպես ասացի, ոգևորություն ունի։ Չեք վաճառում, չէ՞։ Չէ, չէ։ Պարոն Սեվադա, դուք ինչու նկարեցիք, ինչու սկսեցիք նկարել։ Բնականաբար պատահաբար։ Ձեր գեներում նախնիների մեջ։ Գեներում, այո, կա քերիներս շինարարներ էին եւ լավ նկարում էր մեզ քերիս ու դե այդպես ոգևորեց ինձ փոքրուց եւ ինձ տվեցին Գյումրիի նկարչական դպրոց։ Ես ահա Դավիթը այստեղ քանդում է որոշ բաներ, կներեք, ես շտկեմ։ Ոչինչ։ Ձեր Սամվել Սևադա հնչում է։ Կպատմեք պատմությունը։ Սևադա հետաքրիր է, այսինքն սիրով։ Ես Սամվել Գրիգորյան եմ։ Ահա իծնե իբնը, ըհը, բայց ուսանողական տարիներին շատ, ինչպես բոլոր երիտասարդները, շատ ամբիցիոզ էի, բնականաբար, քանի որ իմ աշխատանքները շատ էին տպագրվում հանրապետական թերթերում, ամսագրերում, ոզնի, գիտություն, տեխնիկա, առողջապահություն, գարուն, այդ բոլոր թերթերում ամսագրում ես նկարում եմ, եւ Սամվել Գրիգորյան անուն ազգանունով, բայց այդպես կողքից միշտ լսում եմ, որ ինչ-որ մարդիկ իրենց վրա են վերցնում այդ իմ գործերը, ես որոշեցի փոխել, որովհետև հետո պարզվեց, որ նկարիչների միությունում արդեն մի քանի Սամվել Գրիգորյաններ կան, եւ ես փնտրեցի, շատ երկար չփնտրեցի ու գտա համահունչ միջնադարյան ազնվական իշխանական միազգանուն, որը անունիս էլ սազում էր եւ շատ դիպուկ էր, ու այդպես արդեն 72 թվականից մինչեւ հիմա օգտագործում եմ այդ անուն ազգանունը նկարների տակ, ստորագրում եմ այդպես։ Շատ հետաքրքիր է եւ իսկապես հնչում է։ Շառնակենք, այնքան հետաքրքիր իրեր եմ տեսնում, որ կարելի է 2-3 հաղորդում նկարահանել ձեր տանը, այնուամենայնիվ Canon Technic-ն, այստեղ լուրջ տեխնիկա եմ տեսնում։
Իհարկե քենեմ, բայց ես վերջերս ես միացյալ նահանգներից իհարկե նվեր ստացա, աչքս մնացել էր ես կամերայի վրա եւ տղաս նկատեց աչքս ու գնաց ես կամերան, Fuji film շատ լավն է, բայց ես աշխատում եմ իհարկե քենենով։ Շատ սիրում եմ։ Գլխարկների սիրահար։ Այդքան սիրահար չեմ, ինչքան որ խիստ անհրաժեշտ են այս գլխարկները, օգտագործում եմ նկարահանումների ժամանակ լուսանկարչական եւ մեր բնորդների համար եմ օգտագործում։ Ինքս էլ եմ սիրում կրել այս գլխարկները, այնպես որ ես շատ ունեմ լայվ լայնեզեր եւ տարբեր գլխարկներ։ Իմիջալես այս նկարը շատ հետաքրքիր պատմություն։ Խորհրդավոր ընթրիքը։ Այս խորհրդավոր ընթրիքը մեր նկարիչների միության այդպես ղեկավար կազմում է, տարիներ առաջ եմ արել իհարկե սա։ Ադամյան Կարենն է մեջտեղում։ Աղամյան Կարենը, բան եւ այլն, որոնք որ այդպես մի թեթև երկպառակություն կար եւ այս թեմայի շուրջը այդպես սարքեցի ես ընկերական շարժը եւ բավական լավ արձագանք ստացել այդ միության անդամ նկարիչների միության, ովքեր որ մինիմումը գոնե 3 անգամ մասնակցում են հանրապետական ցուցահանդեսների, եթե միջազգային ցուցահանդեսները լինեն ավելի լավ, այդպես Բոլոր այն ամենայնիվ ինչ որ նկարիչները, ովքեր որ ինչ որ բաներ պետք է անել, որպեսզի դառնալ անդամ։ Այո։ Բարձրագույն կրթություն պետք է ունենան նաև։ Միջալից կոչումների մասին վերջերս շատ-շատ են խոսում։ Ինչպես եք դուք վերաբերում կոչումներին։ Ունեք կոչում։ Ես արվեստի վաստակավոր գործիչ եմ Հայաստանի Հանրապետության, բայց ոչ միտեղ չեմ գրում, դա ոչ թե ամաչում եմ գրելուց, այլ հետո պարզվեց, որ այդքան շատ կարևոր չէ այդ կոչումը օգտագործել։ Ով ասես ունի, արդեն հաճելի է կոչում ստանալը, հաճելի է գնահատվելը, բայց երբեք չեմ ոչ միտեղ չեմ նշում։ Սա Փարաջանովի կոլաժն է, թե ձեր։ Սա իմ կոլաժն է, իմ վերջին մինչև Միացյալ Նահանգներ գնալս անմիջապես դրանից առաջ եմ արել, այսինքն 27 տարի առաջվա վաղեմություն ունի, իմ երիտասարդ տարիներն են, իմ ընկերներն են, որոնք բազում կանայք։ Եվ բազում կանայք բնականաբար։ Այս նկարիչներ, արվեստագետներ, պոետներ, Հենրիկ Էդոյան, Վիգեն Թադևոսյան, Արտաշես Հունանյան եւ Հովհանես Գրիգորյան, Պանաստեղծ, Վաղամերիկ, այդպես եւ իմ շրջապատը բոլոր։ Այս սենյակում ո՞րն է ձեր ամենա հետաքրքիր ստեղծագործությունը ըստ ձեզ։ Բոլորն են ինձ համար թանկ են եւ ոչ միայն այս սենյակում, ուղղակի չափից դուրս շատ աշխատանքներ կան այստեղ եւ ոչ միայն այստեղ պահեստավորված, ահա որ շատ չափով։ Այս աշխատանքն է հետաքրքիր։ Կոչվում է 7 մսաների ծառան։ Այսինքն այդպես շատ արագ է ստացվել այս գործը, բայց բավականին հետաքրքիր է ստացվել եւ մարդկանց միշտ հետաքրքրում է։ Ձեր կինն են եւ զավակները։ Սա իմ աղջիկն է, իմ դուստրն է եւ թորնիկները, սա այո։ Այդպես։ Այս կողմում ինչ ունենք։ Բազում չօգտագործված վրձիններ, որ սպասում են դեռ գործի դրվելու, հա։ Վրձինները իրենց հերթին, բայց վրձինների հետևում մի աշխատանք կա, որը 71 թվականի աշխատանք է, այսինքն մոտ 50 տարվա։ Բնորդուին գեղեցկուհի էր այդպես նա։ Բնորդուին գեղեցկուհի էր, այո։ Թե դա ձեր ֆանտազիան է։ Չէ, բնորդուի էր Բելոռուսիայից եկած այն տարիներին Հայաստան։ Եվ ես այդպես ուղղակի նկարել եմ։ Բայց շատ նման է հայ կնոջ, հայ գեղեցիկ կնոջ։ Երբեք չէի ասի, որ Բելոռուսիայից է կամ Ուկրաինայից։ Հնարավոր է։ Այստեղ իմ հին աշխատանքներն են, շատ հին։ Այնտեղ Կանկարակ ընթարթ, Կլոդ Ռոբերտի Զերլի, բան եւ այլն։ Դրանից հետո արդեն այստեղ ավելի նոր գործեր կան։ Ու գծանկարներ են սրանք։ Այստեղ Նարեկացու դիմանկարն է։ Անհամեստ բաց կարող եմ հնչեցնել, հա։ Խնդրեմ։ Ամենա մեծ գումարը, որ տվել են ձեր նկարի դիմաց, որքան է եղել։ $6,000 վաճառվել է Մադոննայի մեծադիր նկարը, որտեղ ես իրան նկարել եի 6 ձեռքերով եւ շատ արագ դեռ չսկսած նկարը վաճառվեց։ Երբ որ ես նորը սկսել եի ուղղակի այդ ովոր գնաց, ինքը ասաց, չգիտեմ ինչ նկարես, բայց ասաց, ես նկարն իմն է լինելու եւ իսկ այդ մեխանիզմը ինչպես է տեղի ունենում, ով է գնահատում կամ ով է գին որոշում նկարին։ Նկարիչն է որոշում։ Միասին նահանգներում ուրիշ տեսակի բաներ են աշխատում, ուրիշ այո, գնահատողներ են, չէ՞, աշխատում։ Ահա գնահատողներ են աշխատում, որոնց հետ ես երբեք գործ համարյա չեմ ունեցել։ Հայաստանում չկան այդպիսի արվեստաբաններ, որոնք կարող են գնահատական տալ այս կամ այն նկարը։ Կարծես ես վերջերս հայտնվել եմ, հնարավոր է, եւ պետք է որ լինի։ Միացյալ Նահանգներում շատ բարդ բաների առաջ ես։ Ուրեմն
հրեական կազմակերպությունները մոտեցան ինձ, դիմեցին եւ տվեցին իրենց application-ները լրացնելու համար, պայմանագրեր, ստորագրելու բան եւ այլն։ Ես տարա իմ ընտանիքում կարդացինք երկար ժամանակ, 4-5 օր ժամանակ էին տվել ինձ եւ վերջում հրաժարվեցի ես, չուզեցի մասնակցել այդ բաներին, որովհետեւ անկեղծ ասած վախեցա շատ կախված լինել իրենցից, որովհետեւ իրանք որոշում են նույնիսկ թե ինչ գույներով աշխատես։ Այսպեսի բաներ կար էլի։ Պարզ է։ Պարոն Սևադա, ձեր ընտանիքը այս հաղորդումը եւ մեր բոլոր մյուս հաղորդումները կարող է դիտել Չեն Սպասում KTM կայք այցելելով։ Ես կարծում եմ նրանց կհետաքրքրի, թե ինչպիսի զրույց տեղի ունեցավ մեր միջև։ Մենք բոլորս էլ սիրով նայում ենք այս ձեր հաղորդումները։ Այստեղ ամսագիր եմ տեսնում, թե ինչ է։ Ամսագիր չէ, սա իմ ստեղծագործական լուսանկարչական ստեղծագործությունների կատալոգն է, որը տպագրվել է Մշակույթի նախարարության պատվերով։ Եսպեսի 100 էջանոց կատալոգ է, որտեղ տարբեր լուսանկարներ են եւ բանաստեղծություններ։ Եվ 30 բանաստեղծություն կա իմ գրած, որոնք տեղադրված են։ Կարդաք որոշ մի բանաստեղծություն մեզ համար։ Սիրով, իհարկե կկարդամ։ Խնդրեմ։ Մի ժամը կարող ենք։ Այո, իհարկե կարող ենք։ Բան տլակնոցս տնեմ, որովհետեւ անգից չգիտեմ իմ բանաստեղծություններս։ Բնականաբար։ Ես Չարենց կարամ անգիր արտասան եմ, բայց իմ բանաստեղծությունները չէ։ Իսկ Չարենց թե Սևակ։ Չարենց, ի՞նչ Սևակ։ Սևակն է լավ բանաստեղծը, բայց քո Չարենց չի։ Չարենցը Աստվածը։ Այդ բանաստեղծը չի կարողանում գտնել լավագույն բանաստեղծը։ Չէ, լավագույնը չէ, ուղղակի հիմա այս պահին մեկի վրա կենտրոնացա, ուզում եմ այդ գտնեմ։ Ընդրեմ, մենք գտանք վերջապես։ Կոչվում է տխրություն բանաստեղծությունը։ Այս աղմկող լռությունից ոչ խոսելն է փրկում, ոչ լռելը։ Այս ժպտացող նենգությունից ոչ լացելն է փրկում, ոչ գոռալը։ Այս անիծյալ հոգնությունից ոչ քնելն է փրկում, ոչ նիրհելը։ Այս մարդաշատ մենությունից ոչ եղբայրն է փրկում, ոչ ընկերը։ Այս սիրտ մաշող տխրությունից ոչ խմելն է փրկում, ոչ ծխելը։ Այս գույնզգույն գորշությունից ոչ երկերն են փրկում, ոչ ներկերը։ Այս անտարբեր բարությունից ոչ ատելն է փրկում, ոչ սիրելը։ Ահ, այս քաղցր դառնությունից դու ինձ ներիր մայրիկ, ոչ ապրելն է փրկում, ոչ մեռնելը։ Խորը դեպրեսիայի մեջ է գրել, երբ որ գրել է այս բանաստեղծությունը։ Ես գրել եւ սիրում եմ ես գործը։ Գորշությունից խոսեցինք, իսկ ո՞րն է ձեր սիրելի գույնը։ Ընդհանրապես տարբեր ժամանակներում տարբեր գույների եմ տրվում։ Ասենք օխրաներ եմ շատ սիրել ժամանակին, կապույտն եմ շատ սիրել։ Հիմա ողտվում եմ ծիածանի բոլոր գույներից մեծ սիրով։ Պարզ է, գնանք առաջ, հա։ Ինչ ունենք այստեղ։ Հա, այստեղ շատ բաներ ունենք։ Կարո՞ն պոկերի մասին լսել։ Հա, իհարկե կարող եք, խնդրեմ։ Ներկացրեք։ Ինչ է այստեղ։ Ես այս աշխարհն եմ, այստեղ ապրում եմ 24 ժամ, ստեղծագործում եմ, քնում եմ, վեր եմ կենում, ընկերներիս եմ ընդունում, բազմաթիվ։ Շատ էս ընկերներ են։ Շատ, շատ ընկերներ ունեմ, եւ բանաստեղծներ, եւ նկարիչներ, եւ արվեստի մարդիկ, եւ հասարակ արհեստավորներ, ազնիվ մարդիկ, որոնց հետ ընկերություն ունեմ։ Ինչո՞ւ է պոկերի ընկերը։ Այստեղ նաեւ գալիս են իմ շատ մոտ ընկերներ, արվեստագետներ են, որոնց հետ ժամանակ առ ժամանակ մենք պոկեր ենք խաղում, նաև այսպես այս ընկերներ։ Գիտեի, որ արվեստագետները նաև խաղամոլներ են։ Մենք խաղամոլ չենք, մենք ընդհակառակ ենք, արդեն 10 տարի է, որ մենք հանդիպում ենք այդպես։ Պոկեր առանց գումարի հնարավոր չէ։ Սեղան ենք գցում անպայման պարտադիր եւ կենացներ ենք ասում, հաց ենք ուտում միասին, հետո վերջում էլ մի քիչ պոկեր ենք խաղում շատ փոքր գումարներով, սիմվոլիկ։ Ո՞վ է ձեր կյանքում ամենահավատարի մարդը։ Եթե կա ամենահավատարի մարդ իմ կինս է, Լուսնյակը, որը Միացյալ Նահանգներում է եւ որին շատ-շատ եմ սիրում եւ կարոտում եմ անընդհատ։ Իսկ ինչպեսի դուք ամուսին եք, հերու ձեր կնոջից։ Այո, ես ամուսին եմ ես, ցավոք սրտի, բայց ինքը նորմալ է ընդունում դա եւ կարծում եմ, որ ինքը համոզված է, որ ես լավ գործ եմ անում հիմա Հայաստանում, աշխատում եմ երեխաներին։ Լավ պատճառաբանություն կա, չէ՞, միշտ։ Ես արվեստագետ եմ, ընդունիր ինձ այնպես, ինչպիսին ես կամ։ Ոչ միայն դա, այլ ես կոնկրետ, քանի որ ես աշակերտների հետ եմ աշխատում, բանի, մի գործ եմ անում, որը շատ կարևոր է համարվում, եւ
ես էլ սիրում եմ այդ գործը, ինքն էլ ասում է, որ քեզ համար ոնց լավ է, այդպես էլ թող լինի։ Իսկ ձեր աշակերտները ինչ են ձեզ տալիս։ Շատ բան։ Ինչ որ ես իրենց տալիս եմ, կրկնակին իրենցից վերցնում եմ, սովորում եմ իրենցից ազնվություն, մաքրություն, հազարումի բան։ Սեղանի վրա ինչ որ հետարքիր ձեռնարկներ կան, հա։ Սա իմ դպրոցի կատալոգն է, Սևադար ստուդիո, որտեղ աշակերտներն են իրենց նկարներով։ Այստեղ իմ բանաստեղծությունների ժողովածին է, որը կոչվում մահվանպես դյութիչ, սա լույս է ընձայվել Միացյալ Նահանգներում 92 թվականին, այսինքն 24 տարի առաջ, բայց թարմությունը չի կորցրել իր, մոտ 2000 օրինակով տպագրվել է, այսօր համարյա չկա, և պատրաստվում ենք հաջորդ գրքին։ Պարոն Սևադա, ես օրը հստակ չգիտեմ, բայց նոյեմբերի վերջի շաբաթվա ընթացքում տեղի կունենա Սև դարը շոկոլադ ներկայացումը, Էմմա Պետրոսյանն է պիեսի հեղինակը, գլխավոր դերերում Արամոն և Լույզա Ղամբարյանը, մենք Facebook-ում ընկերներ ենք, այնպես որ դուք Facebook-ում կարող եք հետևել, թե երբ նոյեմբեր ամսվա ընթացքում տեղի կունենա Սև դարը շոկոլադ ներկայացումը։ Սպասում եմ ձեզ դրամատիկական թատրոնում։ Շատ ուրախ կգամ և կաշխատեմ իմ շրջապատի մարդկանց հետ ներկայանալ։ Խնդրեմ, ամենահետարքիր իրերը, որոնց մասին շատ հստակ կարծիք ձևակերպեք և կցուցադրեք, որովհետև ես ասացի, որ այնքան բան կա նկարելու, որ 2-3 հաղորդումը բավական չէ։ Ինձ համար անհետաքրքիր բան չկա այստեղ, որովհետև այն ինչ որ ինձ համար հետաքրքիր է, ինձ ա շրջապատում։ Ինձ հետաքրքրեց այն տիկնիկը։ Տիկնիկը, այս տիկնիկը։ Այո, սա շատ հետաքրքիր է։ Վերջերս իմ ծննդյան օրն էր, սեպտեմբերի 12-ին, և իմ աշակերտները այսպեսի անակնկալ էին պատրաստել ինձ համար, և քանդակել էին, թե կամ պատրաստել էին իմ տիկնիկը, որը շատ եմ սիրում և այսպես հաճույքով կախել եմ ստեղ։ Դուք եք նվագում, հա՞։ Ես էլ եմ նվագում մի քիչ, աշակերտներս են նվագում, ընկերներս, սիրում եմ։ Քանդակները ձերն են։ Ոչ, դրանք հին հունական քանդակներ են, որոնք կոպիաներ են, որոնք որ օգտագործվում են դասերի ժամանակ։ Այստեղ իմ մրցանակներից կան տարբեր տարիների ստացած, օրինակ սա ամերիկյան Արևմտյան Ամերիկայի կինոգործիչների միության կողմից եմ ստացել այս ոսկե հրեշտակ մրցանակը, որը տրվում է ամեն տարի արվեստի բնագավառում ձեռք բերած հաջողությունների համար։ Հետևում Արաք Մանսուրյանի Ոգևոր երգերն են, որի և լուսանկարն եմ ես արել և գեղարվեստական ձևավորումը, դիզայնը։ Իսկ Արաք Մանսուրյանը երբ է վերադառնալու Հայաստան, ընդ միշտ։ Ինքը անընդհատ Հայաստանում է, կարծում եմ, միշտ։ Սա ու 3 դիսկ եմ ձևավորել Արաքսի համար, մի հատ Տիգրանի Մանսուրյան, այդպես, և մենք շատ մոտ ենք, շատ լավ աշխատում ենք իրար հետ։ Գնանք առաջ, այստեղ հաղորդակցությունը, հաղորդակցությունները են թողնված, ինչեր են, եթե կարել է բացահայտել։ Սրանք, ես իմ բանաստեղծություններից շատերը տեղափոխում եմ Մագաղաթի վրա և ցուցադրում եմ։ Հետաքրքիր է, իմ ցուցահանդեսների, անհատական ցուցահանդեսների ժամանակ սրանք էլ եմ կախում նկարների կողմից։ Ես հասկացա, որ դուք մենակ եք ապրում, ով է ձեզ համար պատրաստում, ռուսական լեզվով ասած էփում թափում։ Ես ինքս եմ էփում թափում, և շատ իմ ընկերները շատ են սիրում իմ պատրաստածները, այնպես որ համեցեք մի անգամ էլ կգաք։ Այո, քաղցած սպասում են արտման շրջանակներում, մենք ներկայացել ենք ձեզ։ Այդպես։ Գնանք դեպի ննջասենյակ, ննջասենյակ ունեք։ Պատկերացրեք, մեկ-մեկ քնում եմ երբեմն։ Ես կարծում եմ, որ այո, հարկավոր է հանգստանալ։ Գնանք ննջասենյակ և տեսնենք, թե որտեղ եք դուք քնում։ Եվ այսպես մենք գտնվում ենք Սամվել Սևադայի ննջասենյակում։ Եվ ինչ ունենք այստեղ հետարքիր։ Ինձ համար ամեն ինչ հետաքրքիր է, ինձ շրջապատում են իմ գործերը, բավական հին աշխատանքներ են, սրան Միացյալ Նահանգներում։ Այն ժամանակ դեռ ծխում էի։ Դա իմ եղբորս դիմանկարն է, փոքր։ Շատ նման ենք։ Այո, դե մենք նման ենք իրար, 3 եղբայր ենք, 3-ս էլ իրար շատ նման ենք, ինքն էլ արվեստի մարդ է, շատ լավ դիզայներ է։ Պարոն Սևադա, ես տեսնում եմ, որ դուք որակով ներքնակ չունեք, իսկ որակով ներքնակ կարող եք ունենալ այն ժամանակ, երբ որ այցելել եք Արշակունյաց 17 հասցեում գտնվող Sleep Comfort խանութ սրա, այնտեղ հիմա… Ժամանակն է։ Այո, այնտեղ հիմա գործում են ճկուն, զեղչերի համակարգ է գործում այնտեղ, հիշեցնեն հեռախոսահամարը 440502 և հասցեն Արշակունյաց 17 հասցեում է գտնվում Sleep Comfort խանութ սրա։ Անպայման։ Լավ ներքնակի վրա է հարկավոր քնել, որպեսզի լավ աշխատել, և ոչ միայն լավ աշխատել, այլ առողջ ապրել։ Sleep Comfort։ Այո, որակով ներքնակներ են, հավատացնում եմ։
Նկարների մասին մի փոքր խոսեք, կպատմեք։ Նախ ասեմ, որ Հանգոցյան մամայիս դիմանկարն է, եւ ընդհանրապես ես ինձ շրջապատել եմ ծնողների դիմանկարներով, որոնց հետ անընդհատ զրուցում եմ, ներկա են իմ կյանքում։ Սրանք հին աշխատանքներ են, Միացյալ Նահանգներում նկարված, լուսանկարներ, գեղանկարներ, որոնք ուղղակի կախված են իմ ննջարանին։ Շատ հետաքրքիր է։ Շնորհակալ եմ։ Եվ որպես վերջաբան թերևս, ինչ ունեք ասելու մեր հեռուստադիտողին, ինչ խորհուրդ կտաք, ինչպես շարունակեն ապրել։ Խորհուրդ կտամ, կյանքը ընդհանրապես կարճ է։ Կյանքը շատ արագ է ընթանում, խորհուրդ կտամ այդ կյանքը ապրել շատ հետաքրքիր, ազնիվ, մաքուր, մարդկանց հետ եղբայրություն ստեղծել անկախ կրոնից, անկախ մնացած բոլոր հարաբերություններից, և կուզանամ աշխարհին խաղաղություն լինի, մեր ազգին էլ մաղթում եմ բարեհաջող ընթացք դեպի պայծառ ապագա։ Շնորհակալություն, շատ հետաքրքիր էր ձեզ հետ, իհարկե շատ և շատ իրեր մնացին չբացահայտված, կարծում եմ էլի առիթ կունենանք բացահայտել այն ամենը, ինչ չկարողացանք այսօր մեր հաղորդման շրջանակներում բացահայտել։ Ձեզ էլ շնորհակալություն եմ հայտնում և մաղթում եմ ձեր հաղորդմանը երկար տարիների։ Էլուր երկար տարիների, արդեն տասնը քանի տարի։ Շնորհակալություն։Դե մենք գնացինք, դուք ինչով եք զբաղվելու։ Ես ձեր աշխատանքներ ունեմ, պետք է աշխատեմ, հետո պետք է գնամ ընկերներից մոտ։ Ձեզ լավ որ։ Շատ շնորհակալ եմ, հաջողություն ձեզ։ Դե ինչ Սուրեն, շնորհավորում եմ քեզ, եւս մեկ կիրակնորի առավոտ հաջող անցավ մեզ համար։ Այո, Դավիթ, եւ ես կարծում եմ այսօր բավականաչափ հետաքրքիր առավոտ էր։ Ես, ինչպես գիտես, եթե հեռուստադիտողն է գիտի, որ ավելի շատ սիրում եմ արվեստագետների բացահայտել, որոնք այդքան ճանաչված չեն, քան այն երգչուհիների կամ դերասանիները, որոնք շատ ավելի ճանաչված են, բայց դատարկ եւ անհետաքրքիր։ Ես քո հետ համամիտ եմ, բայց ցավը նրանում է, որ համացանցում այս տիպի հաղորդումները շատ քիչ դիտումներ են հավաքում։ Դավիթ, մի գնա պահանջարկի հետևից, մենք թելադրենք ճաշակ և որակ։ Փորձենք։ Ձեզ հետ ինչպես միշտ Սուրեն Շահվերդյանն էր և Դավիթ Վարդանյանը։ Հաջողություն։ Մնացեք հաղորդությամբ։